Բարև ձեզ, սիրով։ Եվ այսպես, երեք Նիկոլ Փաշինյանն է էլի այսպես նոպայական, ինչպես շատերն են ասում, գրառում է արել եկեղեցու հոգևոր դասի, ամենագրեհիկ բառերով կիրառելով, ուղղակի ամոչում եմ ես դրանք մեջ բերել, այս հարձակումը շարունակվում է Թափեստանում, ԿՊԱԿ-ն էլ իրենց հերթին երեք ազգային ժողովում էին իրենց նույն չափ նկատիաբար պահում, խնդրեմ ինչ ունեք ասել։ Այս ամեն ինչը տարօրինակ կթվա, եթե լիներ պետություն, պետականություն, ունենայինք երկիր, հայրենիք եւ ունենայինք ազգային մտածողություն, ունենայինք ինքնիշխանություն, տարօրինակ, բայց հիմա փողոցից եկածները վերածեցին փողոցի այդ իշխանական սենյակներն էլ, պարլամենտն էլ, ամեն ինչը եւ հիմա այդ նույն լեքսիկոնով խոսելու են բոլորի հետ։ Եվ այո, պղծելու են բոլոր ուրեմն ոլորտները, որպեսզի ցույց տան, որ արդեն պետությունը վերացրեցին։ Չեն էլ խաբել, ասել են, որ 0-ից ենք սկսելու, իսկ 0-ին մոտեցնել հաջողեցին, բայց 0-ից բարձրանալ, ինչպես տեսնում եք, չեն կարող։ Տարածաշրջանի մասին մեծ բաներ էին ասում, խաղաղության խաչմերուկ է դառնալու էս, հիմա ուրեմն պատերազմը գնալով թափ է առնում, հիմա տեսնում ենք, որ կրակի կարող են մատնվել բոլոր շրջակա երկրները եւ պատրաստվում են, գործեր են անում եւ դիվանագիտական առումով եւ ռազմական առումով, բայց մենք որևէ բանով չենք զբաղվում, մենք նստել ենք գիժ ենք պարապացնում, քարակցումափոսը գիտի է, լավ այդ ծանոթ է, որ գիժը քարակցումափոսը 100 խելոք չեն կարողանում հանել, հիմա մենք այդ վիճակի մեջ ենք, բայց այնպես չի, որ 2021 թվականին չենք ասել ենք, բայց մարդիկ էֆորիայի մեջ էին, խաղաղություն էին լսում, լավ ապրել էին լսում, այդ ամենը լսում էին սուտ, կեղծ եւ լսում էին շարլատանների կողմից, ովքեր եկել էին եւ միանգամից ամբողջ պատմության մեջ հայ ժողովուրդը իր հազարամյակների ընթացքում այդքան սուտ, կեղծիք, չի լսել, չի տեսել, ինչքան այս 7 տարիների ընթացքում այս գոյանքների, այս դուխով փալասների կողմից տեսավ եւ դա իսկապես էլ քայքայեց, կեղեքեց։ Գիտեք, մեր ժողովրդին հիմա փորձում են ուրեմն նաեւ անվանարկել, այսինքն ժողովուրդը այսար տեսեք ինչ կատարվեց 88-ի երկրաշարժ, դրանից հետո այդ շարժումները, անընդհատ պայքար եւ հուսախաբումների, ուրեմն մի ամբողջ շրջան եւ դրանից հետո պատերազմի դառը օրեր, ծանր օրեր, կորուստներ եւ հետո հաղթական բերկրանք, այդ մի պահն էր, որ կարծես թե հաջողեցինք ցույց տալ, որ այո, մեր տառապանքը, մեր տքնանքը, մեր կորուստը ի վերջո արժևորվեցին, այսինքն հաղթանակը եկավ եւ սրբագրեց ամենը։ Բայց հիմա սրանք եկան, այս պարտության սիմվոլները եկան, այս շարլատանները ստով, կեղծիկով եկան եւ ոչ միայն պարտության մղեցին, այլև ինչ արեցին, ուրեմն այդ զինվորների պահած, այդ հաղթականությունը ջնջեցին, այսինքն այն տարածքները, որոնք արյան գնով մեր զավակները պահել էին, սրանք ուրեմն դա էլ հանձնեցին, այսինքն այս աղետաբեժները, այս անհայրենիք գոյանքները մորթապաշտներ են, անասնակալացներ են, որոնք միմիայն իրենց են տեսնում, իրենց եսով են չափում ամեն բան եւ երբ ասում են մենք հիմա աճ ունենք, այդ աճը ընտանեկան իրենց բյուջեի աճն է, այդ աճը ԿՊԱ-ական իրենց բողմակի աճն է եւ այդտեղ չեն խափում, որովհետեւ այո, նրանք այդ միլիարդավոր դոլարները սեփականացրել են, գրպանել են, դրանց որոշակի հատվածը այո իրենցն է եւ ես ասել եմ, որ եթե հաջողվի, եթե Հայաստանը իհարկե մնա, որովհետեւ ես տեսնում եմ դեռ զոմբիներ կան, որոնք արմատացած ուղակի զոմբիներ են, որոնց պատճառով մենք երկիր ու հայրենիք կորցրեցինք, փողոցից եկածները հենց դվարնյաշկեքի էլ պիտի ուրեմն սատար պիտի կանգնային հենց դվարնյաշկեկ, ազնվազար հայերը չէր կարող գնալ այդ փողոցային վիճակները ուրեմն իրենով անել եւ մենք հասկացանք, որ այո, հիմա էլ լեքսիկոնն են փոխում ձեր ասած բառամթերքը, որովհետեւ այդտեղ էլ չեն խափում, այո, իրենք բերում են փողոցի բարքերը, փողոցային բարքերը, բայց այստեղ կա մի ուրիշ բան, իրենց թիկունքին է նաեւ այն ուրեմն ուժը, ես նկատի ունեմ ուժային կառույցները, որոնք ժողովրդի գումարով են սնվում, պահվում եւ նրանք սատարում են ժողովրդին հալածող երկիրը վերացնող իշխանություններին։ Այս արդեն պարադոքս է, որտեղ ցանկացած մի երկրում, եթե այդպիսի ուրեմն ուժայինները սատարեն այդպիսի ուրեմն իշխանությանը երկիրը հանձնող ազգը վերացնող, ապա անպայման արժանի գնահատանքի կարժանանան, ինչը որ այստեղ տեղի չի ունենում, փողոցը հեղեղված չէ, մարդիկ դուրս չեն եկել, մարդիկ չեն պատկերացնում, որ հիմա արդեն առանց որևէ բանի զիջումների են գնալու եւ այո, այս երկրից
հեռանալու են լավագույն դեպքում, եթե կարողանան, եթե հաջողեն, այո հեռանալու են։ Եթե Արցախի պարագայում տեսանք, որ ինչ կորուստներով եղավ այդ հեռացումը, ինչքան զոհեր ունեցանք, անգամ ճանապարհին, այդպես արեցին, վարվեցին եւ այն բոլոր պոռնկացին երկրները, որոնք խոսում են դեմոկրատական արժեքներից եւ թույլ են տալիս մոլորակի վրա նման ցեղասպանություններ, դրանք իսկապես պոռնկացիններ են, որ իրավունք չունեն դեմոկրատական արժեքներից խոսել, ժողովրդավարությունից խոսել, դրանք իրենց նյութի համար պատրաստ են հոշոտել երկրներ, պատրաստ են մարդկանց վերացնել, ոչ մի արժեք չունի դրանց համար եւ մենք հիմա տեսնում ենք, որ այո, մոլորակով մեկ արշավ է գնում, պիտի կարողանան էներգո համակարգին տիրապետեն, պիտի կարողանան թելադրել տնտեսության ուրեմն կարգավիճակը այստեղ այնտեղ եւ իրենք տերը պիտի լինեն ամենայնի։ Սրանք նյութին կրված գոյանքներ են, սրանք որևէ հոգեվոր արժեք այլևս չեն փոխոցում եւ մոլորակը չի դիմանա աննասնակալացներին, որովհետեւ անիմաստ է դառնում աստվածային այս երևույթները, այս ստեղծագործությունները աննասունների համար ծառայեն, այդպես չի լինելու։ Եվ եթե չկարողանան մեծ հաշվով, եթե չկարողանան փրկել այս մոլորակը, մարդկությունը, այս ընթացքը, այս անասնակալացների չարքապատկան երթը, ապա ուրեմն մենք էլ հետները կործանվում ենք։ Բոլոր տեղերն են նրանք կարող ասել ուղղորդել վերել չարիքի իշխանություն, ինչպես եւ Հայաստանում, եւ այդպես շարունակում են։ Վրաստանը կարծես մի քիչ խելոք գտնվեց, կարողացավ ստապություն դրսևորել, այն դեպքում, որ Վրաստանը բավականին լուրջ գումարային միջոցներ ստացավ, իսկ այստեղ էլ խաբեցին այս գոյանքներին եւ գումարները խոստացված չտվեցին, թեպետ առանց դրա էլ արդեն միլիարդների պարտքեր են կուտակել եւ երկիրը տնքում է ուղղակի այդ վերջին շնչով։ Եվ հիմա սպասում են կողքի գազանները, երբ վերջի շունչը փչելու օրգան ու սկսեն հոշոտել։ Իսկ մեր հանրությունը, այո, հանրության մեջ կան նրանք, ովքեր ծափ են տալիս։ Ես այս չարքապատկաններին իհարկե հասկանում եմ, որ մի մասը դավաճաններ են, մի մասը էությունն է, հենց այդպես, մի մասն էլ թշնամիներ են, բայց նրանք, ովքեր սատար կանգնեցին սրանց, նրանք կրկնակի հանցագործներ էին, նրանք եկան եւ ուրեմն այս դավաճանախմբի հետ միասին կարողացան մեր երկիրը, մեր ազգը վերացնել եւ դեռ արժեվում տեսնում ենք ինչ արհավիրքներ կան եւ սրանք այլևս մեզ հետ ժողովրդի հետ հաշվի չեն նստում, իրենք ունեն Էրդողան, իրենք գնում են Էրդողանի հետ իրենց հաշիվները պարզելու, որովհետեւ այլևս ով է հայ ժողովուրդը, այս հայ ժողովուրդը, որին կողքել են պարտքերի տակ, որին կզծրել են, չոքացրել են, որին դուրս են հրավիրում իր հայրենիքից եւ ով է այս ժողովուրդը։ Իրենք հիմա մտածում են, երբ որ Էրդողանը գա, իսկ Էրդողանը գալու է, Ալիևը գալու է, որովհետեւ նրանք այո գիտեմ եւ հիմա գնում է տենահերը ինչ հանձնարարություններ է տալիս արդեն էտա թրքապատկան լինելը էտա դեպի վիլայետ դառնալու դեպքում իրենք ունենում են ինչ որ բաներ իրենք միլիոնները միլիարդները վայելելու են թե իրենց էլ է գցելու հայ ժողովրդի օրը եւ դուրս է հրավիրելու այստեղից որևէ դիմադրություն որևէ պայքար ես չեմ տեսնում իր գեներալիտետն էլ իր պես անողնաշարներ են հիշում եք ասում էր դե հեսա կսովացանան կթողեն կգնան եւ այս գաղափար կրողները առանց ամաչելու սնվում են այս ժողովուրդը ուրեմն կոպեկ հավաքում տալիս է այդ գոյանքներին որ սրանք կան ասեն դե ժողովուրդ սովացանա կգա մենք փողերը չենք առնում լապում որ այդանք պաշտպանենք սահմանները մենք նրա համար ենք որպեսզի հայտարարենք որ սովացանանք իրոնիա է չգիտեմ ծաղր է ամեն ինչը եւ սա համամոլորակային բնույթ է կրում եւ կեցեն այն երկրները ովքեր իրենց ինքնությունը կարողացան պահել ովքեր կարողացան իրենց արժեքներին տեր կանգնել եւ ամոթ նրանց ովքեր մի չգիտեմ ինչի համար մի փալասի համար մի չգիտեմ նյութի համար ստորացան ուրեմն եւ կորցրեցին հայրենիքը կորցրեցին եւ հիմա կորցնելու ճանապարհին են եւ նման ժողովուրդները իհարկե ապրելու իրավունք չունեն բայց ես ասեմ որ իսկապես են մոլորությունները որոնցով պատեցին մեզ որոնց ուրեմն շղթայով կարծես թե մեզ հիմա խեղդում են այդ մոլորությունների, այդ խաբեությունների շղթայով, մենք գուցեև մարդկայնորեն էլ կարելի է հասկանալ, որ այո, այդ տևականության մեջ այո, սա ուրեմն հասկանալի վիճակ է դառնում, բայց ամեն օրն է մեզ դեպի անդուն տանում, թեպետ է լուր տանի, արդեն տարել է ամեն օրը, եւ հիմա այս եղած ուրեմն պատառներն է աշճանաբար հանձնելու մյուսը անուններ են տալիս հիմա հիշեցնում են ձեզ որ անկլավ են համարում այս բայց միակ անկլավը սիրելի հայրենակիցներ ԿՊՆ է
Եթե այդ ԿՊ-ին հանձնենք իր իսկական տերերին, Էրդողաններին ու Ալիևներին, այս երկիրը կսկսի շնչել։ Արմեն Աբասյանը քննարկացավ իր պաշտոնից ԱԱԾՊ-ը։ Ինչ արեց հեռացավ։ Ուժայիններում այլևս կորցնում է վերահսկողությունը։ Ես չեմ կարող ասել, եթե արժանապատիվ սպաներ կան, նրանք իհարկե ընդհանուր հայտարարությամբ պիտի հանդես գան, որ արդեն տեսնում են ինչ է կատարվում երկրի հետ, որ այս շարլատանները ծախել են, ավերել են, ոչնչացրել են երկիրը, որևէ դիվանագիտական միտք չի աշխատել, սրանք իրենց գավառամտությամբ, իրենց այդ շուստրիությամբ իբր փորձել են ուրեմն խաղերը շարունակել նաև արտաքին քաղաքականության ոլորտում, որտեղ ամեն ինչ են տապալել եւ այն ամբողջ թռիչքները, որ կատարում էին այստեղ, այնտեղ նրանք բոլորը ձախողված են եւ էլի գումարներ են շարունակաբար մսխվել, կոպեկ վերադարձնողները միլիարդ ծախսել են եւ ոչինչ չեն արել։ Ընդամենը երկիր են ոչնչացրել, երկիր են կործանել եւ դուք համահեղինակ եք, դուք բոլորդ, ովքեր ձայն տվեցիք, ովքեր վստահեցիք շարլատաններին, անգամ երբ ակնհայտորեն սրանք ստում էին, անգամ երբ ակնհայտորեն ասացին, որ սա Հայաստան է եւ վերջ, հետո ասացին, որ դա Ադրբեջան է, հետո ելան փողոց խոստացան, որ Արցախի անվտանգությունը կապահովեն, հետո հեշտությամբ հանձնեցին հետո սուտ ստի վրա, սուտ ստի մեջ եւ այս ստի կայսրությունը շնչավորվում է ձեզանով, բոլոր նրանցով, ովքեր քվե տվեցին, ովքեր ձայն տվեցին եւ հիմա հերթական խաբեությունն են պատրաստում այս ժողովրդի դեմ, որովհետեւ մեզ մարդատեղ չեն դնում, մեզ բանատեղ չեն դնում, ով ենք մենք, եթե մենք այսպես հեշտությամբ կերանցում գյուղեր ենք հանձնում, դիրքեր ենք հանձնում, որոնց համար կյանքեր ենք տվել, արյուն է հեղվել հայ մարդու, հերոս մարդու արյուն, որպեսզի բայց դավաճանախումբը հեշտությամբ կարողանում է հանձնել եւ անունն էլ դնում է խաղաղություն եւ այդ խաբեությունը աշխատում է եւ այդ խաբկանքի մեջ տրվել եք բոլորը եւ այդ պալատները, որ իրենք կառուցում են, դրանք ձեզանից չեն թալանել, դրանք իրենց պապերն են ժառանգել, իրենց պապերը եղել են Էրդողանի յետիմները, փողեր են աշխատել եւ այդ յետիմական արյունը այդպես փոխանցվել հիմա էլ իրենք են դարել Էրդողանի յետիմներ ու Սորոսի ճտեր, հիշում եք, երբ որ արևմուտքի հետ կապված խնդիրներ կար, ինչպես էին իրենց նետում ջրերի մեջ այդ լրտեսախումբը, որոնք այդ օրերին լրիվ բացահայտվում են, չէ, հավաքվում են, որովհետեւ այս մի ուրեմն երկրի դեմ ինչ-որ բան պիտի անեն, ինձ համար բոլոր այն երկրները, ովքեր իմ երկրին դեմ են, դրանց ինձ համար թշնամիներ են, բայց ես մի բան գիտեի, որ այս ժամանակահատվածը մեր այս ամբողջը մենք տանուլ տվեցինք, այս անկախության ամբողջ շղթան տանուլ տված ժամանակահատված էր, մենք ոչ կարողացանք լուրջ ռազմաբազա ստեղծել, ոչ կարողացանք մենք ինքներս մեր գիտական մտքից օգտվել, աշխարհով մեկ սփռված գիտնականներին հավաքներ, սեմինարներ կազմակերպել, գիտաժողովներ եւ կարողանալ ի վերջո հասնել նրան, որ այո պահպանված լիներ այս մի բուռ հողակտորը, որ այո Արցախը արժանապատվորեն շարունակեր իր կենսագրությունը մինչև վերջնականորեն այս նոր ձևավորումների ընթացքում աշխարհակաղակական երևույթների համադրումներ կգտներ շահերի այդ երևույթների մեջ եւ կկարողաներ նաեւ հռչակել այո իր ինքնիշխան լինելը։ Իրան-Իսրայել է սաղաքնացող պատերազմը, որ ընթանում է, ես կուզեմ նույն Միացյալ Նահանգների եւ այդ արդեն խոսեցիք նշեցիք ձեր խոսքում այդ երկերեսանությունը եւ աշխարհի այսպես կոչված դեմոկրատների խմբագիրների է ոչնչացնում Իսրայելը, հերոստակայանին է պետական հարվածում եւ աշխարհի է սկեցվածքը։ Ես մինչ այդ արդեն տեսել էի, որ երբ Երևանի փողոցներում նռնակներ էին նետում մանկասայլակների վրա եւ Միացյալ Նահանգների դեսպանը այստեղ հայտարարում էր լավ են անում, ես հասկացա, որ չարքապատկանների հետ գործ ունենք, որոնք մերժում են, ես ասացի, որ դա տապանակար դրեց ամերիկյան դեմոկրատիայի վրա, դա ժողովրդավարությունը ջնջեց եւ դրանք շարունակում են անպատիժ ուրեմն իրենց ներկայությունը եւ եթե հիշում եք Գազայում երբ երեխաներին գնդակահարում էր Իսրայելը որևէ մեկը այդ երկրներից չկանգնեց ասելու ես ինչ եք անում այս երեխեքը ինչ են արել որ դուք սրանց գնդակահարում եք բայց ազատորեն թույլ տվեցին նաեւ Սիրիայում տերորիստները իշխանության գան թույլ տվեցին այո մոլորակի վրա եթե ասում ես բարեփոխում ինչով է արտահայտվում տերորիստներին իշխանության բերելով կամ հիմա որ հարձակվում ես Իրանի վրա ռումբերը գցում են ասում են այ մարդես ինչ երկիր է չի ուզում ինքնասպանվի
ռումբերը գցում են փոխանակ մեռնեն, պատասխան են տալիս։ Այսինքն իրանց համար ընդունելի չի, որ իրենց չարքապատկանների ողջ Իսրայելը այսօր ռմբակոծում է, երեխեքա գնդակարում, իսկ դա արդեն բաց է այդ չարքապատկանությունը, դա բաց է այդ սատանայիզմը, մարդկային արժեքները մերժողներ են դրանք, եւ ինչքան էլ ուզում է արդարացնեն երկրները, բան ես ընդունում եմ այն հրեաներին, ովքեր դատապարտում են իրենց պետության արածը, իսկ այդպիսիները շատ են, կան, այո, հրեական ժողովրդի մեջ կան արժանապատիվներ, որոնք իրենց գնահատանքն են տալիս եւ մերժում են այն ինչ հիմա կատարվում է Իսրայելի իշխանության կողմից եւ բոլոր այն երկրները, ովքեր կարողանում են ճիշտ գնահատականը տալ, բարձրացնել, այդ երկրները ճիշտ ճանապարհին են, հակառակ դեպքում հաջորդը իրենք են լինելու։ Եվ հիմա ես զարմանում եմ, որ երկրներ կան, որոնք արդեն մանկապարտեզի երեխաներն էլ գիտեն, որ հաջորդը սա է, չեն կարողանում համախմբվել, չեն կարողանում իրենց ինքնությունը պահպանելու համար, ընդհանուր ուրեմն մի ճակատ ստեղծել, որովհետեւ զսպեն այս չարքապատկանների ախորժակը ի վերջո, որովհետեւ ասեն այ մարդ մենք էլ սենց մենք գալիս ենք ասենք դուք այսպես մի ապրեք, այսպես ապրեք։ Դուք էլ մեզ մի ասեք, մենք գալիս ասում ենք այդ բանը, որ Բայդենը ասում էր տրանսգենդերները Ամերիկայի ոգին են։ Արա ձեր համար էդի ոգինը մեր համար էլ մերժելի է։ Հիմա մենք դուք ինչով եք ավել եւ մենք ինչով ենք պակաս։ Եթե ձեր կամ եթե դուք այսօր բանի ինչ են Քիմի եւ այն մյուսը Լոպեսի քամակներով եք աշխարհին ներկայանում, ապարտանում, մեր համար քամակը բան չի, աշխարհ ներկայացնող ատրիբուտ չի, որ հանենք ինչ որ մեկի քամակը ասենք, այ տեսեք, սա արժե, հələ հիմա դու քո համար Հեմինգուեյը, Սարոյանը, չգիտեմ այդ մյուս մեծերը այլևս ներկայանալի չեն, դուք մերժել եք դրանց։ Դրանց մերժելով բերել եք երկու հատ քամակ, ասում եք, այ հես ենք մենք, էսի մեր դեմքն է, այդ դրոշի վրա, գերբի վրա հետի խփեք ելեք ճանաչը, ամբողջ աշխարհը ձեզ մի հանգամի չէ։ Մի մարդկային քայլ արեք, կամ բերել եք սրա բերանով խաղաղություն եք ասում ու պատերազմի հետևից, պատերազմի հերիք է լավ, թողեք շնչի այս մոլորակը, թողեք մարդիկ ապրեն, թողեք մի երկու օրվա ստեղծագործական առողջ կյանքի հնարավորություն տվեք, երիքը այսքան չարիքով ու չարությամբ լցվեք եւ ստեղի չարկապատկանների գլուխներն էլ կողքել եք սեռասավանների մեջ, տեսեք որ հոգեվորականը ումա դամպում, որ մյուս օր բերանները բաց եք ելնեք, հրհրակ որ սենց այ ողորմելի դուխով տրյապք եք, ձեր արածը մենակ այդ ցինիզմը եղավ, դուք մենակ այդ կարողացաք անել, որևէ տնտեսություն զարգացնել, որևէ ռազմարտունաբերություն, որևէ բան անելու սահմանները հզորացնել, արժանապատվության մղելա չկարողացաք, համբալի տղա համբալ, չգիտեմ ինչ է, սաղ եսեք, դուք եսեք, թքող մոր թքող լակոտ և սրանք պետք կարողանային երկիր պահել, սրանցից ուզում եք ինչ-որ արժանապատիվ ընթացք լիներ, եւ սրանց դեռ հավատացողներ կան, իհարկե բոլոր նրանք, ովքեր խաբելով մեր ժողովրդին, ովքեր մսխելով իր կոպեկ հավաքած այդ հարկերը, տուրքերը, այսօր ամեն ինչ անում են, որպեսզի վերջին ակորդը խփեն Հայաստան երկրի։ Եվ ինչ ասեմ, շնորհակալ եմ գոլե այն հայերին, ովքեր պայքարում են, իսկապես շնորհակալ եմ ձեզ, որ ըստ էության չեք ծախվում, չեք կարող մի փոր հացի համար անասնակալած գոյանք դառնալ եւ գնալ ուրեմն ազգի ու երկրի ոչնչացմանը, որ ցույց եք տալիս, որ այո, ունեցել ենք պատմություն, որ ունենք նախնիներ, որ սիրում ենք մեր պապ ու տատին, մեր հորն ու մորը, մեր երեխեքին, որ երբեք չեն կուրանա այն սխրանքը, որ մեր զավակները գործեցին եւ բոլոր դուխով տրյապկեքին ի վերջո կփռենք հայ ժողովրդի ոտքերի տակ։ Եվ վերջին հարց համացանցում շրջանառվում մի փաստաթուղթ, որը կարծես ներքին ոչ պաշտոնական փաստաթուղթ է ԱՄՆ դեսպանատներից Երևանում, համաձայն որի Վաշինգտոնի հետաքրքրությունը Հայաստանի հետ խորացնելու ռազմավարական համագործակցությունը կամ այլ կերպ ասած Իրանի դեմ գործողություններում օգտագործելու համար։ Այստեղ խոսվում է Սյունիքի հնարավոր լոգիստիկայում հնարավոր լոգիստիկ աջակցման հարթակների օգտագործում, Իրանի սահմանի մոտ ԱՄՆ դաշնակիցների զինվորականների անձնակազմի շարժի կազմակերպում։ Մեզ արդեն Իրանի դեմ օգտագործել են Արցախը հայաթափելով, Արցախը մեզանից խլելով եւ հիմա իհարկե Հայաստանն էլ իրենց համար մենք նկատելի չենք, արևմուտքը ցույց է տվել, որ որևէ արժեք իր համար Հայաստանը չունի, ինչքան էլ այստեղի յալանչիների, ուրեմն գլխին երկու
դոլար շրխկացնում են եւ սրանք ելնում երկում են փրկությունը արևմուտքն է որևէ քայլ չտեսանք, որևէ բան չտեսանք, որով սրանք ցույց տային, որ Հայաստանը ի վերջո մարդն ստեղծագործողներ են, գիտնականներ են, որոնց միտքը ուրեմն մտքից, որոնց գյուտերից օգտվել է ամբողջ մարդկությունը, բայց այսօր այն թալանչիներին, ուրեմն բռնապետերին սատարելով այդ նույն Եվրոպան, որը ասում է մերժում ենք ռուսական գազը, SEN-ի գնում է նույն ամեն ինչը առնում է ուրեմն Ադրբեջանի միջոցով, այսինքն այդ կապիկությունը, որ անում են իրենք չեն հասկանում, որ նույն ռուսական ապրանքներն են առնում, այդ կապիկությունը որպես ինչ եք անում, արա, ու դուք ձեզ եք խաբում, որ ինչ, չնայած դուք ինչ եք, դուք էլ վերջացած բան եք, էլի տեսնում եմ, իրենց երկրներում չկարողացան արժանապատվորեն տեր լինել իրենց պատմությանը, իրենց ընթացքին եւ արժանապատիվ շարունակության մղել, արվեստի այդ մեծ կոթողները ունենալով հանդերձ տապալվեցին, իրենց իսկ կեղծ օրենքների ձեռքը կրակն ընկան եւ հիմա չգիտեմ ասում ինչ որ փորձեր են անում առաջնման հաջող որպեսզի կարողանան ոտքի կանգնել իսկ այո կօգտագործեն Ամերիկան իր շահերը ունի իր շահերը նյութական շահեր են երբեք չես տեսնի որ Ամերիկան խոսի հոգեվոր արժեքներից այսօրվա Ամերիկայի ամբողջ խոսակցության մեջ նյութն է շահն է միայն թե ուրեմն շղարշված ժողովրդավարություն եւ դեմոկրատիա արտահայտությամբ Ես եմ շնորհակալ, հուսում եմ մեր ժողովուրդը կարթնանա